Եթե, նայ, եթե չլիներ Նժդեհը, որը գնաց Սյունիք, այդ ամեն ինչը, այդ կռվող տղեկը հրացաններով, ես իմ ջոկատներ, ես իմ, դա լինել էր բանդիտիզմ։ Ոնց որ Բասմաշներ։ Կար, բասմաշներ կային։ Ղարաբաղում այդ պրոցեսը կար։ Դրան դուրս եկավ, այնտեղ մարդ կար, որը կռվում էր եւ այլ, բայց մենք ինչի իրեն չենք ընկալում պես, որտեղ ինքը քաղաքական չի։ Ինքը մենակ զենքը վերցնում է, ասում է ձեր տիրումերը, կրակում է ես իմու վրա։ Դա քաղաքական չի։ Քաղաքական այն է, որ դա գրում ես, Ձևակերպում ես, այո։ Համ նկարվում ես, որ Քարոզում ես եւ տարածում ես։ Դա մակարդակ է։ Այսինքն դրա համար կան մարդիկ, որոնք քաղաքական մարդիկ են։ Իրանք հայտնվում են ինչ-որ տեղ, այդ պրոցեսը դառնում է քաղաքական։ Եվ ասենք, չգիտեմ, ռուսները դրանց վախում են, թուրքերը դրանց վախում են, ես իմ Հայաստանի իշխանությունը դրանց վախում են, դրա համար ասում են, այս քաղաքականը վատ բան է։ Հայաստանի քաղաքացիներն են դրանից վախենում։ Հա, քաղաքացին, ասում են, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում։ Չէ, ժողովուրդը վախենում է, բայց քաղաքացին դրանից չի վախենում։